նախորդ հարցի վերաբերյալ, ուրեմ, պարոն Կոստանյան, ես այո հայտարարում եմ, եթե որևէ մեկը կարող է ապացուցել հակառակը, թող ապացուցի։ Ես ասում եմ, չկա նման ապացույց, չկա նման տեսագրություն, եւ ընդհանրապես որևէ մեկը դա չի կարող ապացուցել։ Ով որ կարող է հակառակը ապացուցել, խնդրեմ, բաց մարտահրավեր եմ նետում։ Քվեարկություն։ Արդեն քվեարկությունը հայտարարել եմ, քվեարկությունից հետո խնդրեմ։ Քվեարկություն։ Կոմ 97 դեմ ձեռնպատ չկա, որոշումը ընդունվել է, վարման կարգով ով էր ցանկանում։ Այն նախորդ հարցի կապակցությամբ ես մի բան կուզեի միայն ասենք թե ավելացնել, ոչ թե խոսքը նույնիսկ նրա մասին է, թե ընդդիմությունից որևէ մեկը կրակել է թե չէ, ես կարծում եմ այստեղ ոչ մեկ կասկած չունի, որ որևէ կրակոց ընդդիմության կողմից չի եղել, սակայն այստեղ հարց է առաջանում, եթե ընդդիմության կողմից կրակող չի եղել, իշխանությունը ինչի՞ ա զենք կորցացել, ընդհանրապես, հռետորական է հարցը պահենք։